Ով կրնայ ապրի այս պայմանների մէջը։ Երրորդ հարկը փլաւ իջաւ երկրորդ հարկի վրա։ Երկրորդ հարկը իջել է արդեն առաջի հարկի վրա։ Ո՞ւր երթանք ստեղից, հնարը մերեք, պետություն։ Կսեք ընտրեք մեզի, օգնենք ձեզի։ Ընտրել ենք ձեզի։ Դե հեմ էլ օգնեք մեզի, տեսնենք մեր վիճակը ինչ պիտի եղնի։ Ինը անձ են, ինը մարդիկ, որից կան երեք հատը անչափահաս երեխեք են, կռիչները ելել են, առնետներն արդեն երեխեքին կկրծեն, լիզու բերան ունենան, երեխեքը կղժան, որ լավ է, մերերը կհասնին երեխեքին։ Մի հատ հնարել է, կամ կդուր, կամ մեզի մի հատ որևէ էլի հանրակացարանի պես տան տեղը որ չկա տա, ելնենք ռադներս քաշենք, երթանք։ Շունն որ շուն է, չի ապրի նման տեղ։ Այսքան բանը կսեմ, պետություն ջան, շունն որ շուն է, չի ապրի։ Դուք արեք ստեղ ապրեք, մենք երթանք ձեր տունը ապրենք, տեսնենք 5 րոպե կրնաք մնաք ստեղ։ Մեր բողոքը ուղղված է երկրի ղեկավարին, որ տեսնի ինչ պիտի լինի մեր վերջը։ Էլ ինչ, երկրի ղեկավարից բացի, էլ ով ունենք։ Էդ է։ Ամենամենձին է մեր բողոքը։ Նիկոլ Փաշինյան։ Հա, էլու, իշ Փաշինյանը։ Եթե կլսե, եթե մարդ է, թող գա մեր 5 րոպե շենքի մեջ ապրի ինքը։ Ուրիշ բան չեմ սե։ 5 րոպե։ Ամեն անձրևների վախենանք կտե ինչ եղենենք ու փախնի որ ջուրը վրեքը չլես մի պատրե գլխները չպալի։ Լենականը իր աչքի կրողն է դարու, քպական չէ։ Ով քպական չէ, հակա Իրան է, Հայաստան է։ Դու քաղաքապետի հետ ձեռը կաղը հնար է ունենա կեն է։ Պաստը չեն թողնա։ Որ ինքն է քպական չէ, չեն թողնա։ Որ քպականները կթողնան։ Ես ադի կսեմ, ով Հայաստան քպական չէ, հակա հայ է։ Իրանց մտածելով։ Ծողան ժողովուրդը իրանց համար անամ սերամն է։ Քպականներն կմի մի տավարեսների մեջ կավրեն։ Իրանց չներից կեղնենք։ Երեխեքը անչափահաս են, կռիչները ելել էին երեխեքիս վրա, հազիվ հասցրեցինք հիվանդանոց, կռիսանոցի մեջ է կապրինք։ Առավոտ երրորդ հարկը պլավ, հազիվ հասցրել եմ, որ փախնին երեխեքին ուրիշ տեղ ենք տարել, որ չվախենան։ Եթե խնդրասկիան, եթե հնարավոր ինչ որ մի բանով եմ օգնեք, այս փլկոց տնից դուրս գանք, շենքից դուրս գանք։ Վերևից է հրաման Գալստյան Սերգո 2007 թվից կապրիմ ստեղ ու այս պայմաններում ու խոստումներ, մենակ խոստումներ։ Ով կնստի մենակ խոստումներ կուտա, Փաշինյանի դիմին, Փաշինյանին էլ չկներեք հազար անգամ թուրքի լամուկին։ Այսպես է կուզեմ խոստամ ու անպայման թողսիկ իրան ներկայացն, որովհետև ինքը ղեկավար չէ, ինքը չգիտեմ ինչ է, մարդ է։ Իրան դիմեցինք, դիմում է, գրեցինք շենքովի, որ արեք տեսեք մեր պայմանները, դպրոցական երեխա ունի, պիտի այս պայմաններում կապրի չարիքի տակ, պատասխան եկա, բյուջեն փող չկան է։ Բյուջեն փող չկա, հա, բյուջեն փող չկա, բայց իրանց տակները լցելու կա։ Ով քպական չէ, կսեմ հակա իրանց է, հա։ Հիմի կուկաս մեր սաղս է քաղաքին տանի։ Գոյնան չոր է, ջանտակ չոր։ Արխեին պարտինքը շորերես է թաշի է։ Պատը շարել ենք, սպես իրար վրա են դեցել։ Որ հարևանի տուն չմտնի։ Հետո սենարի ապրի, երկերի ղեկավար է, Փաշան որ կալ է, թող նայեմ կրնա ապրի։ Թե ժողովրդից փող ուտելն է մենակ։ Մեկը մեկի ման է տեմ փող գրկեկը տոկոս կպահե։ Որ կուզերը շենքի մար մե լավ բանը մենեն, են ինչ խսած մեր երկրի ղեկավար թագավորը պես է։ Սաղի փագել տվա։ Որ իրանց էր չտվա, որ ինքը իրա տակ է լցեր։ Ինքը իր ընտանիքի տակ է լցեր, ավտոներ տնեն իրանց տակները, ոչ թե մտածեն մեր մասին։ Խոստումներ տվավ, էլ ասավ ժողովուրդ ջան, ձեզ հիմա լավ կեղնի, ձեր վիճակը կլավնա, դուք էլ շենքից դուրս կուկաք, լավ պայմաններում կապրեք, բայց իմ երեխաս կյա, այսօրվա դրությամբ 20 տարի է այս պայմաններում կապրի։ Կյա, խնդրեմ, ցիկ մեր պատվանն է, ջուրս իսկ կկրենք, երեխես եք, եղնոր խոսի տատը չի հասցնե, փոքր բան, շերկարին ծերը կուկա, տատիկ ջան, ես քեզի օգնեմ, կողմէ ջուրը կառանանք վերև հանենք։ Ու այս վիճակում կապրի։ Պատն է փլել է, էս չուլանը, իջել եմ էս չուլանը սարքել եմ մի սենակ, ոչ կոմունալ հարմարություն ունիմ, ոչ մի բան, ջուր էլ չունենք տունը, սարքել եմ, ստեղ կապրեմ, խնդրենք, եթե հանեք ու տեսեք, թող բարձրաձայնենք, մենք բարձրաձայնենք, կտեսնեք ինչ պիտի եղնի մեր վիճակը։